Չեմ 30 րոպե ժամանակի հատկացված։ Շնորհակալ եմ։ Ազգային ժողովի մեծարգող նախագահ, ազգային ժողովի մեծարգող պատգամավորներ, կառավարության մեծարգող անդամներ, ես հարցը լուծենք արանքից դուրս գա։ 2020 թվականի բյուջեի նախագծի այս փուլի եզրափակիչ խոսքում ուզում եմ անդրադառնալ երկու, այսպես ասած, ութից կախված հարցադրման։ Հարցադրում առաջին, արդյոք 2020 թվականի բյուջեն նախագիծը հեղափոխական բյուջե է։ Եվ երկրորդը, իսկ երբ են մարդիկ փոփոխություն զգալու իրենց կյանքում։ Հիմա արդյոք այս բյուջեն հեղափոխական է։ 2018 թվականին հեղափոխության շրջանում, երբ ես դեռևս Հայաստանի Հանրապետության վարչապետ չէի, հայտարարել եմ հրապարակային, որ 1-2 տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետության բյուջեն կարող է կամ պետք է ավելանա 30-ից 35%-ով։ Սա եղել է հեղափոխության կարգախոսներից մեկը կամ խոստումներից մեկը։ Հիմա 2020 թվականի պետական բյուջեյում եկամտային մասը 2018 նախագծում 2018 թվականի եկամտային մասը գերազանցում է 27.4%-ով։ Եթե սրան գումարում ենք նաև 2018 թվականի ընթացքում բյուջեի գերակատարման ցուցանիշները, որոնք արդեն 62 միլիարդով գերակատարված են, ես արդեն փաստացի մասին եմ խոսում, և ոչ մի տեղ հաշվարված չեն, ուրեմն բյուջեի աճը մեր համախառը կազմում է 33%։ Իսկ եթե սրան ավելացնում ենք այն բյուջետային կորուստները, որ մենք մեր որոշումների արդյունքում ունեցել ենք, հարկային օրենսգրքի փոփոխության արդյունքում, կուտակային պարտադիր կենսաթոշակների արդյունքում, այսինքն, որ մենք պետք է այդ բյուջեի փողերը հավաքենք, բայց հրաժարվել ենք մենք կամավոր այդ փողերից, մեր աճը արդեն իսկ կազմում է ավելի քան 35%։ Սա ուղիղ պատասխան է այն հարցի, թե արդյոք այս բյուջեն հեղափոխական է։ Այո, այս բյուջեն հեղափոխական է, որովհետև ճշգրիտ իրագործումն է այն խոստման, ոչ թե նախընտրական, այլ նախահեղափոխական խոստման, որ ես անձամբ հնչեցրել եմ։ Էլ ինչ կա հեղափոխական։ 2020 թվականի նախատեսված կապիտալ ծախսերը, ուրեմն 2018-ի փաստացի ցուցանիշի նկատմամբ ավել են 135.1%, 135.1%։ Այսինքն, այլ բան, քան այլ կերպ քան հեղափոխական, սա չի կարելի անվանել։ Ընդ որում, հիմա մենք տեմպի առումով շատ կարևոր է արձանագրել մի բան։ Ես եկամտային մասի, աճի մասին խոսեցի, մեր միջին վիճակագրական աճը եկամտային մասի եղել է տարեկան նախկինում հեղափոխությունից առաջ 7%, ընդ որում 7% ա եղել։ Մենք այս տեպը կրկնապատկել ենք, այսինքն մեր միջին, եթե այս ցուցանիշը հաշվի ենք առնում, նույնիսկ պլանավորված են հավելյալը հաշվի, մեր միջին տարեկան աճը բյուջեի կազմում է 14%, նախկին 7%-ի փոխարեն, բա հեղափոխությունը պոզով պոչով ա առնում։ Ուրեմն 2020 թվականի ընթացքում ճանապարհների կառուցման, նորոգման, հիմնանորոգման համար 2020 թվականի բյուջեյով նախատեսվում է այնքան գումար, ինչքան 2015, 16, 17 թվականների բյուջեյով միասին վերցրած։ Բա հեղափոխությունը ուրիշ ո՞նց ա արվում։ Բնակարանային շինարարության կոմունալ ծառայությունների բնագավառներում նախատեսվում է աճը 2018 թվականի ցուցանիշի նկատմամբ 120%։
Շատ տեղերում եք աշխարհում պատմության մեջ տեսել, որ բյուջեում խոսեն 100, 125, 110, տոնթուկ 40, հեսա կշարունակենք տոկոսի մասին։ Բա հեղափոխությունը ո՞նց է անում ուրիշ ձևի։ Առողջապահության ոլորտի ծախսերը 2018 թվականի նկատմամբ աճել են 39.5%-ով։ Կրթության ուղղված ծախսերը աճել են 34%-ով։ Աշխատանքի և սոցիալական բլոկում, սոցիալական նպաստներ և կենսաթոշակներ հոդվածով ծախսը նախատեսված, ուրեմն 2018 թվականի նկատմամբ աճել է 74 միլիարդ դրամով։ Սոցիալական բլոկի ծախսերը 21%-ով աճեն ունեցել։ Հեղափոխականության մասին պաշտպանության նախարարության ծախսերը 28%-ով, շրջական միջավայրի նախարարության ծախսերը 41%-ով, հարկեր պետական պարտք հնացուցանիշը 2020 թվականին կկազմի 52.2%, 2017 թվականի 58.9%-ի չափով։ Եվ ես ուզում եմ արձանագրել, որ այսօրվա դրությամբ Հայաստանի միջազգային պահոցները գտնում են պատմական ամենաբարձր մակարդակի վրա։ Հիմա հարց, այս ամեն ինչը փոխում է, փոխելա, և ինչպես է փոխում մարդկանց կյանքը։ Շատ պարզ, սկսենք ամենապրիմիտիվ բանից։ Այն, որ մարդիկ այսօր երթևեկում են և մյուս տարի երթևեկում են բարեկարգ ճանապարհներով, իրանց կյանք օրինակ փոխում է, թե չէ։ Հետ է փոխում է, որովհետև իրանք կներեք արտահայտությանս, ինչպես ասցի, ընթացագետի մոտ շատ խադավիկն է դա հայտնի, շատ ավելի քիչ են գնում և համպատասխանաբար քիչ գումար են ծախսում։ Այդ որ գյուղմթերք իրանց բերում են շուկա վաճառելու, իրանց մեքենան քիչ ավերև ներքև թռնում, քիչ են բանանում, ապրանք փչացնում, ավելի շատ ապրանք են ունենում։ Հաջորդը, այս կապիտալ ծախսերը աշխատատեղեր են բացվում, աշխատատեղեր։ Այսօր էլ չեն, մենք խոսում ենք գործազրկության մասին, բայց մենք այսօր երկրում թափուր աշխատատեղերի պրոբլեմ ունենք։ Ես վերջին շաբաթվա 15 օրվա ընթացքում գնացել եմ 2 արտադրական ձեռնարկության բացման եմ մասնակցել, մասնավոր ներդրողների, և այդ 2 ձեռնարկություններում սեփականատերերի հավաստիացմամբ ավելի քան 1000 թափուր աշխատատեղ կա, և մարդիկ այսօր աշխատող են փնտրում և չեն կարողանում գտնել։ Եվ ես կապիտալը այսօր հանրապետության բոլոր շինարարական կազմակերպությունները խրված են պատվերների մեջ, ոչ թե պարտքերի մեջ, այլ պատվերների մեջ։ Կամ որ խրված են պարտքերի մեջ, բայց դա հին պատմություն, այդ հյուսիս հարավ եւ այլն, իրանցով համապատասխան մարմիններն են զբաղվում։ Եվ մյուս տարի այս տենդենցը ավելի է շատանալ, նոր աշխատատեղեր են ստեղծվելու, նոր ձեռնարկություններ են ստեղծվելու։ Այս կապիտալ շինարարությունների համար առաջաշտ նյութերը գնվում են մասնավոր հատվածից, բա կյանքը ո՞նց է փոխվում։ Հաջորդը, բա առողջապահության ոլորտում, երբ որ մարդը գիտի, որ տնից տեղից հեռու, որ մարդը ինսուլտ ստանա, ինքը չի գնալու հարևաններից պարտ քանի կամ բարեկամ, իրա հիվանդը չի մնալու բանի վրա, այդ ի՞նչ են ասում, պատգարակի վրա, շնորհակալություն, դա մարդու կյանքի փոփոխություն է, թե չէ։ Եվ որ գիտի, որ մարդը ինֆարկտ ստանալու, չեն գնալու հիվանդանոց, ասեն, գիտեք ինչ, մեր պետպատվերի փողը մարդի կեսերին պրծել է, գնացեք մյուս տարի կգաք, այդ մարդու կյանքի փոփոխություն է, թե չէ։ Որ երեխայի միջև 18 տարեկանի հիվանդանոցային ծառայությունը անվճար առնելու, և անվճար է, դա մարդու կյանքի փոփոխություն է, թե չէ։ Որ ուսուցչի աշխատավարձը բարձանում է, դա մարդու կյանքի փոփոխություն է, թե չէ։ Որ զինվորականների աշխատավարձերը բարձացել են, դա մարդու կյանքի փոփոխություն է, թե չէ։ Որ բանակում զինվորականների սննդի համակարգը փոխվել, դա մարդու կյանքի փոփոխություն է, թե չէ։
Դա երկրի մարդունակության բարձրացումն է, թե չէ, այո, որովհետև այն զինվորը, որը ուտում է ոչ թե սնունդ, որից հետո պետք է 3 օր բուժվի, կամ 2 տարի ուտելուց հետո պետք է 4 տարի էլ բուժվի, բայց մենք չենք մտածում այդ զինվորը, մենք հլա ասում ենք, վայ, ուտում են բանա, այրուցքը առաջանում, էդ էլ իժոգանը, այրուցքը առաջանում. Մենք դա այդ չէ, դա զինվորի զգոնությունն է, դա մարտունակությունն է զինվորի։ Բայց ինքը ո՞նց է հետևում, իր պոստին ո՞նց է, ինչ աչալրջությամբ է հետևում։ Բայց մյուսը, որ այսօր զինվորը տեսնում է, որ իր կառավարությունը, իր պաշտպանության նախարարությունը հոգատանում իր մասին, այդ զինվորի ինքնազգացողությունը, այդ մարդու կյանքը, տասնյակ հազարավոր մարդկանց մասին է, ո՞նց է փոխում։ Բայց այդ զինվորի ծնողը, որ այսօր չի մտածում, որ վայ երեխես այսօր չէ դեռ, այսօր կան բազմաթիվ, որ մտածում են, բայց երեխես այսօր ինչ կերավ, այն զինվորը, որ տեսակցության գնալիս չի մտածում, որ հարևանից պարտքանեմ, որ մի քիչ մարդավարի սնունդ տանեմ տան, բայց մարդու զինվորի ծնողի կյանքը դրանից չի փոխվում։ Բայց ո՞նց է անում կյանքի փոփոխություն, որ օրը մեջ ասում են, իսկ երբ է փոխվելու մարդու կյանքը, այդ մարդ ասելով ո՞ն նկատի ունեն ոմանք, այդ դրանց ասողների կյանքը սրանց հետո մենակ վատանալույա, ուրիշ բանի հույս հանկարծ չունենա։ Այդ նույն տրամաբանությամբ քրեակատարական հիմնարկի դատապարտյալը, որի հարազատը չի մտածում, տունս ծախեմ, ունեցվածքս ծախեմ իմ կալանավորին, այն էլ հայկական միջավայրում։ Պատկերացնեք, մարդիկ ինչի են պատրաստ, որ իրենց հարազատը, որը հայտնվել է դատապարտյալի կարգավիճակում, նորմալ արժանապատիվ կյանքով ապրի, բայց մարդը այդ հոգսից որ ազատվել է, բայց մարդու կյանքը չի փոխվել, այդ մարդու կյանքը չի փոխվում։ 2020 թվականի հունվարի 1-ից միայն հարկային փոփոխությունների արդյունքում 230,000 մարդու աշխատավարձ բարձրանալու է, 230,000 մարդու աշխատավարձ։ Եթե մենք այսօր հաշվենք, թե 2018 թվականի հուլիսի 1-ից ի վեր Հայաստանի Հանրապետությունում քանի մարդու աշխատավարձ թոշակ նպաստ է բարձացել, ահռելի մի թիվ, բայց այսօր մեր ընդդիմությունը մեզ ինչ ասում, ասում է, ինչ որ տերմինա խեղտ է ասում, ասում է, ֆիսկալ կանոնները խախտում է, գետինը մտնեք դուք, ֆիսկալ կանոնները խախտում է, եկեք թարգմանեք ձեր ասածը, դուք ինչ եք ասում, դուք ասում եք աշխատավարձ մի բարձացրեք, թոշակ մի բարձացրեք, նպաստ մի բարձացրեք, դուք կանգնեք ուղիղ հետ ասեք, ինչ եք գիտահետազոտական, միտահետազոտական, այնպես բառեր եք ասում, որ ոչ մեկ գլխի չընկնի, ինչ եք ասում, կանգնեք ուղիղ ասեք, կանգնեք Լուսավոր Հայաստան կուսակցություն, ուղիղ ասեք, որ մենք դեմ ենք, որ դուք բարձրացնեք աշխատավարձերը, թոշակները։ Եվ ընդհանրապես, ի՞նչ է նշանակում, ամենակարևորը, որ փոխվել է, փոխվել է մարդու կյանքի փոփոխության մասին պատկերացումը, փիլիսոփայությունը, գաղափարաբանությունը, որովհետև այն ժամանակ էր, որ երբ որ այս ամբյոնից մարդուն ասում են կյանքդ կփոխվի, ասում են գիտես ինչ, քեզ 4 կիլո ավել բրինձ կտանք որպես ողորմություն և գթասրտություն։ Այսօրվա կառավարությունը ասում է, սիրելի հայրենակիցներ, կյանքը փոխում են աշխատանքով, կառավարությունը չի կարող մտնել ձեզնից յուրաքանչյուրի տուն և փոխել ձեր կյանքը, կառավարությունը կարող է ձեզ համար ստեղծել հնարավորինս լայն, իդեալում անսահմանափակ հնարավորություններ, որ դուք ազնիվ արդար աշխատանքով ձեր բարեկեցությունը վաստակեց։ Արդյոք սենց պայմաններ կան երկրում, ես արդեն ասեցի, մասնավոր սեկտորում ասի ինչ է կատարվում, այսօր երկրում աշխատուժի պրոբլեմ կա, բայց բացի հետ եկեք նայեք մեր սոցիալական քաղաքականության փիլիսոփայությունն է փոխվել, մենք մարդուն ոչ թե ասում ենք, այս քեզ նպաստ կտան գնա հացար, մյուս ամիս էլ կգազ նպաստ կտան գելի գը, որ հացի փող ունենաս, մյուս ամիս էլ կգազ, որ հացի փող տան քեզ, ու տենց անդադ հացի փող կտաս քեզ, միջև ընտրություններ, որ ընտրությունների վախտել հաց ու
բաների փոխտանկես, որ դու գաս մեր օգտին քվյարկես։ Մենք այսօր ասում ենք 1000 ընտանիքի Հայաստանի Հանրապետությունում տալիս են գյուղական վայրերում։ 1000 ընտանիքի տալիս ենք։ Անասնագլխականը տալիս ենք գումար կեր առնելու համար, տալիս ենք կեր, տալիս ենք խորհրդատվություն, որ մարդը իր աշխատանքով իր կյանքը փոխի։ Մենք ասում ենք սիրելի հայրենակիցներ, ներդնում ենք այսպես կոչված խելացի գոմերի ծրագիր։ Կառուցեք այդ գոմերի, խելացի գոմերը, մենք ձեր ծախսի 50%-ը կանխիկ ձեզ հետ կտանք։ Մենք ասում ենք սիրելի քաղաքացիներ, այսօր մեր երկրից գյուղմթերքի արտահանման ահռելի մեծ պոտենցիալ կա։ Հնարավորություն ենք ստեղծում, ստեղծեք, կառուցեք ջերմատներ, եւ մենք ձեր ծախսի 30%-ը սահմանամերձ գյուղերում 50%-ը հետ կտանք։ Ստեղծեք ինտենսիվ այգիներ, մենք ձեր ծախսի 30%-ը, որոշ դեպքերում 50%-ը, որոշ դեպքերում այն ծրագրերում սահմանամերձ գյուղերում դեպքեր կա, երբ որ 70%-ը։ Պատկերացնու՞մ եք, մարդը 1000 դրամ ծախսում է, մենք 700 դրամը ծախսում ենք, մենք արձանագրում ենք, որ ինքը ծախսել է։ Դա իր աղքատությունը հաղթահարելու գործիք է ստեղծել։ Մենք այդ ծախսի 700 դրամը իրան հետ ենք տալիս։ Բա մարդու կյանքի փոփոխությունը ո՞նց է արվում։ Եվ մենք հարկային փոփոխությունները, մենք այսօր անում ենք հեղափոխական քայլ, այո, այս բյուջեով միկրոբիզնեսը ազատում ենք հարկերից։ Միկրոբիզնեսը ազատում ենք հարկերից։ Իհարկե այս հայտարարությունները, քանի որ ինքը ծավալը Փաթե Թահագին մեծ է, այնտեղ որոշ բացառություններ կան, բայց այդ բացառությունները վերաբերվում են կամ Երևանի տարածքից առևտրի դեպքում, կամ այնպիսի գործունեության տեսակետից, որ մասնագիտական որակավորում է պահանջում։ Այսինքն, եթե մարդը որակավորում ունի, իրան աղքատությունը հաղթահարելու գործում աջակցելու տրամբանությունը այնքան էլ չկա։ Մենք ամբողջ հանրապետությունում ասում ենք, ինչ ենք ասում, ասում ենք, ժողովուրդ ջան, ոչ թե ձեզ բան ենք անում, հարկ չենք հավաքում ձեզ, միջև 24 միլիոն դրամ տարեկան շրջանառություն ունեցող բիզնեսից։ Ասում ենք, ապրեք, աշխատեք։ Մենք ասում ենք, այսօր տարեկան Հայաստան եկող տուրիստները տարեկան 150 հաշվարկը դեռ կճշտենք, բայց մեր նախնական հաշվարկներով 200 միլիոն դոլար այս տարի, գուցե ավելի 200-250 միլիոն դոլար ավել գումարա ծախսել տուրիստը մեր երկրում։ Մենք մեր քաղաքացուն ասում ենք, այս գումարի ձեր բաժինը աշխատեք, այ ազատում ենք միկրոբիզնեսը հարկերից, ամեն ինչից, որ դուք ձեր բարեկեցությունը վաստակեք, որովհետև սա միայն քաղաքացուն բարեկեցություն վերադարձնելու ճանապարհ չի, սա մարդուն արժանապատվություն վերադարձնելու ճանապարհ է, որովհետև արժանապատիվ մարդը արժանապատիվ քաղաքացին, աշխատող մարդն է։ Սա պետական մակարդակում չի միայն այդպես, սա նաև ընտանեկան մակարդակում էլ է, մեր միջավայրում ով է հարգվում, ընտանիքում ով է հարգված մարդը, նա ով աշխատում է, նա ով առավոտի ձիրիկուն նստած է, ո՞նց են վերաբերվում, մեր իրականության մեջ ո՞նց են վերաբերվում այդ մարդկանց, համապատասխան։ Իհարկե բնականաբար խոսքը չի վերաբերվում այն մարդկանց, ովքեր ունեն աշխատունակության, աշխատանքի սահմանափակումներ, եւ մեր քաղաքությունը ուղղված, մենք սահմանափակումներ ունեցող մարդկանց հնարավորությունները ընդլայնենք էլի այդ տրամբանության, որ մարդը կարողանա աշխատի եւ արժանապատիվ աշխատանքով զբաղվի։ Մեր աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարը դրա ամենավառ օրինակն է։ Եվ դա քաղաքական մեսիջը։ Եվ այո, եթե հարցը նրա մասին է, թե արդյոք այս բյուջեն հեղափոխակ է, այս բյուջեն հեղափոխակ է, որ հեղափոխակի
ամենապոպուլյար հարցին, որը ինձ թվում էր, թե արդեն բավարար քննարկել։ Նրա հիմքում դրած 4.9% տնտեսական աճ։ Երեք թե այսօր մենք ռազմարդյունաբերության համալիրի զարգացման հարցերն էինք քննարկում։ Եվ ես խնդիր դրեցի, ասացի, գիտեք ինչ, նախարարի առաջ ասացի, պետք է նշաձողը այնպես հանկարծ չստացի, որ չենք կարողանում այդ նշաձողը հաղթահարել, որ ինքներս մեզ և համակարգը ֆրուստրացիայի չենթարկենք։ Մի քիչ ցածր դնում ենք, բարձր թռնում ենք։ Այսօրվա եկեք այս տարին, այն 2019 թվականի բյուջեի ժամանակ էլ այս խոսակցությունը տեղի ունեցել այս նույն դահլիճում, որտեղ 2019 թվականի բյուջեի նախագծում էլ դրված եղել 4.9% տնտեսական աճ։ Իսկ հիմա այսօր 2019 թվականի նոյեմբերին ով է խոսում 4.9% տնտեսական աճի մասին? Ոչ ոք չի խոսում։ Որտեվ 4.9% տնտեսական աճը Հայաստանի, այսօրվա Հայաստանի համար աբսուրդ է։ Այսօր բոլոր կանխատեսումներով 2019 թվականի տնտեսական աճը կլինի 6%-ը կգերազանցի, լավատեսական կանխատեսումներով կհասնի 7%-ի։ Համենայն դեպս 10 ամսվա ցուցանիշներով տնտեսական ակտիվության ցուցանիշը 7.5%-ը։ Այն պատճառով, այո, ինչպես նախկինում եմ ասել, ի՞նչ խնդիր է։ Բյուջեն ունի պլան մինիմում և ունի պլան մաքսիմում։ Եվ ես, մենք կառավարությունում էլ ենք հիմա շատ վիճել։ Եվ ես համաձայն եմ, բյուջե պլան մինիմումը ապահովի, այն է ապահովի մակրոտնտեսական կայունությունը և չդնի ցուցանիշներ, որոնք կարող են ազդեցություն ունենալ մակրոտնտեսական կայունության վրա։ Եվ ոչ թե մեր նպատակը այն ցուցանիշները, որոնք մենք դնում ենք, դա այն հարթակն է, որի վրա մենք հենվում ենք ավելի մեծ ցուցանիշներ արձանագրելու համար։ Ես ուրախ եմ, որ 2018-ին, որ այս թեմայով խոսում ենք, վիճում էինք, քննադատում էինք, բայց ես ուրախ եմ, որ այն, ինչ որ մենք անցած տարի ասացինք, այսօր դա իրականություն է։ Այսօր դա իրականությունն է։ Մենք ցույց տվեցինք, որ ոնց կարելի է 4.9% բյուջեում գրել և շատ ավել բարձր ցուցանիշ արտանագրել։ Մեր ռազմավարական տեսլականը ի՞նչ է։ Մեր ռազմավարական տեսլականը երկնիշ տնտեսական աճի հասնելույա։ Բայց մենք գիտենք, այսօր ինչու չենք կարողանում միանգամից հասնել երկնիշ տնտեսական աճի։ Ամենամեծ մեր պրոբլեմը մեր ունեցած կապիտալ ծախսերի ոլորտում ունեցած պրոբլեմն է։ Բայց ինչու մենք կապիտալ ծախսերը չենք, իմիջիայլոց ասեմ, կապիտալ ծախսերի թերակատարումը Հայաստանում միշտ եղել է քրոնիկ պրոբլեմ, դա այնպես չի, որ հեղափոխությունից առաջա, հետոյա ձևավորվել, հիմա ավելի ահագնացել է, ինչ պատճառով, որովհետև մենք համաձայն չենք ատկատներով աշխատել, որովհետև մենք համաձայն չենք անվորակ գործեր ընդունել։ Եվ մենք ինչքան բարձր չափանիշներ ենք դնում, այդքան այդ փողերի ծախսերը դժվարանում է։ Եվ մենք այդ փողերը չծախսելով, այսօր խոսում ենք 6-ից բարձր տնտեսական ակտիվության ցուցանիշի մասին։ Եվ մենք այսօր անընդհատ պետ գնումների համակարգը կատարելագործում ենք։ Այո, մենք ինքներս, մեր ցուցանիշները, զուտ ցուցանիշները վատացնում ենք, որովհետև մենք լավացնում ենք որակը, որովհետև մենք չենք գնում այսօրվա ցուցանիշի հետևից, մենք վաղվա ցուցանիշի հետևից ենք գնում։ Որպեսզի մենք վաղը որ պահին, հիմա 2019-ին կթերակատարենք միանշանակ, որ պահին մենք կապիտալ ծախսերի որակը և ծավալը նույնականացրինք, դա այն կետն է, որ մենք հասնելու ենք երկնիշ տնտեսական աճի։ Սա համենայն դեպս իմ կանխատեսումն է։ Եվ հետևաբար մարդիկ պետք է հասկանան, որ բազմից եմ ասել, բայց այսօր էլ եմ ուզում ասել, անվորակ աշխատանք չի ընդունվելու։ Ատկատի մտադրություն և գործողություն ունեցող պաշտոնյաները
դատվելու են, նստելու են, բեկումներում չի լինի, չի լինելու, որ քաղաքական թիմից ուզում առնի, ով ուզում առնի, բեկումներում չի լինի, սա թող բոլորը արձանագրեն։ Եվ այո, այսօր մեր կապիտալ ծախսերի թիմ մեկ խոչընդոտը մեր առաջադրած պահանջներն է։ Այսօր եկեք, պարզվում է, մենք երբեմն խնդիր ենք ունենում մեր բանի, մեր շինարարական կազմակերպությունների հետ, որ նրանք պատրաստ չեն մեր որակական չափանիշներով աշխատել։ Դրա համար նույն գործը 3 անգամ անում են։ Եթե նույն գործը մի անգամ անեին, երկու գործը արդեն ուրիշ գործ կանեին եւ դրա արդյունքում մեր կապիտալ ծախսերը կավելանան։ Հաջորդ խնդիրը, որի մասին ես ուզում եմ խոսել, այդ բյուջեի փիլիսոփայությունն է։ Հենց այս համատեքստում մենք պետք է արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեն կառավարություն, հասարակություն, համագործակցության ամենաուժեղ եւ ամենացայտուն ձևն է։ Երբ առաջնորդվում ենք այն կարգախոսով, ես կարծում եմ, որ մենք բոլորս պետք է առաջնորդվենք, ամեն դեպս դա իմ առաջարկն է, որ մենք այդ կարգախոսով առաջնորդվենք, որ Հայաստանը մեր օջախն է, իսկ ժողովուրդը մեր ընտանիքն է, հետևաբար Հայաստանի Հանրապետության պետական բյուջե մեր ընտանեկան գումարն է։ Եվ մենք Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի, սկսած պաշտոնյաներից, ավարտած գնորդով, շարունակած վաճառողով, պետք է Հայաստանի Հանրապետության պետական բյուջեին վերաբերվի, այնպես ինչպես ընտանեկան բյուջեին են վերաբերվում։ Եվ հետևաբար, երբ որ մենք խոսում ենք, որ պետական բյուջեն պետք է արդյոք ավելի մեծը լինի, այո, այս 30%-անոս տեմպը, մենք պետք է այդ աճի տեմպը պահենք, բայց դրա համար ի՞նչ է պետք, պետք է գործարարը հարկվճարի, պետք է վաճառողը, ՀԴՄ, կտրոն, խփի, գնորդը պահանջի, պետք է պաշտոնյան չգողանա, պետք է պաշտոնյան չմսխի, պետք է պաշտոնյան արդյունավետ ծախսի։ Սա է բանաձևը, որը մեզ բերելու է մեր ցանկացած վերջնական հանգրվանին։ Եվ ես ուզում եմ ես 24 միլիոնների համատեքստում ասել հետևյալը, նախկինում ասել եմ, այո, հիմա մենք մինչև 24 միլիոն դրամ շրջանառություն ունեցող բիզնեսին ազատում ենք հարկերից, բայց ո՞նց է որոշվելու ինքը 24 միլիոն ունի, թե 54, որոշվելու է ՀԴՄ գործողության արդյունքում։ Այսինքն հսկիչ դրամային կտրոնն է տալու մեզ, հսկիչ դրամարկային մեքենան է տալու մեզ այդ ինֆորմացիա։ Եվ հետևաբար այն արդարացումը, թե գիտեք, մենք հարկ վճարելու հնարավորություն չունենք, դրա համար ՀԴՄ չենք խփում, հունվարի 1-ի չի գործելու ընդհանրապես, որովհետև այդ բոլոր ՀԴՄ-ները պետք է խփվեն, և եթե պարզվի, որ հարկ վճարելու հետ կապված մարդը միկրոբիզնեսում է, նրանից ոչ մեկ հարկ չի պահանջի, իսկ երբ որ անցնի, պարտավոր է հարկերը վճարի։ Եվ ուզում եմ արձանագրենք, որ 2020 թվականին չլինի այդ խոսակցությունը, որ բա գիտեք, այդ ընկերությանը, որ տուգանել են ՀՆԲ-ն խփելու համար, ինքը այդքան էլ բան չի, հնարավորություններ չունի, ինքը փոքր բիզնես է, ինքը խեղճ է։ Եթե խեղճ է, առավել ևս, պետք է այդ ՀԴՄ-ն խփի, որպեսզի ՀԴՄ-ն հաշվի դրամարկային մեքենան, ցույց տա, որ ինքը միկրոբիզնես է։ Եթե ինքը ՀԴՄ-ը չի խփում, ուրեմն ինքը գողանում է զինվորից, ինքը գողանում է բանակից, ինքը գողանում է թոշակառուից, ինքը գողանում է ուսուցչից, եւ հետեւաբար այս գողությունը պետք է պատժվի։ Ես ուզում եմ, որ մենք սա այսօրվանից արձանագրենք։ Էլի եմ ասում, այն մարդիկ, ովքեր միկրոբիզնես են, հունվարի 1-ից ազատվում են հարկերից, եւ իրանք բոլորը պետք է ՀԴՄ-ն խփեն, որպեսզի տարին ցույց տա, որ ինքը 24 միլիոնի ցածրաշրջանառությունը, եւ մենք իրենից հարկեր չենք ուզելու։ Իսկ նրանք, ովքեր բարձր են, հարկ չվճարելու ոչ մի պատճառ չունեն։ Սիրելի հայրենակիցներ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, ազգային ժողովի մեծարգո
պատգամավորներ, կառավարության մեծարգող անդամներ, 2020 թվականի պետական բյուջեն, այո, հեղափոխական բյուջե է, և Հայաստանի Հանրապետությունում տնտեսական հեղափոխությունը ոչ միայն ընթացքի մեջ է, այլև ամեն օրվա հետ թափ է հավաքում, և 2020 թվականի հունվարի 1-ից նոր թափ է հավաքելու։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, արդյոք պետ, արգելի գործ